Կարդում է նա իր աչքերով ծավի, ժպտում է հիշում կարծես ինչ-որ բան, քաղում է ապա մի կանանչ բաղեղ ու շարունակում իր թողած ճամփան։ Բարի գալուստ Եղիշե Եղիշե Չարենցի տուն-թանգարան։ Բոլոր պատահական ու ոչ պատահական անցորդների համար Չարենցի տուն-թանգարանը Երևանի ամենատաքուկ ու ջերմին վայրերից մեկն է։ Եղիշե Չարենցի մահվանից տարիներ անց 1964 թվականին որոշում կայացվեց, որ այն բնակարանում, որտեղ ապրել է Չարենցը, պետք է հիմնադրվի տուն-թանգարան։ Սակայն տուն-թանգարանը իր դռները այցելուների առջև բացեց 11 տարի անց, 1975 թվականին։ Տուն-թանգարանը բաղկացած է 4 հարկերից։ Մշտական ցուցադրությունը ընդգրկում են 3 հարկերը։ Առաջին և երկրորդ հարկերը ըստ ժամանակագրության հաջորդաբար ներկայացնում են Չարենցի կյանքը և ստեղծագործական աշխարհը։ Իսկ երրորդ հարկում, ինչպես արդեն նշեցի, Չարենցի բնակարանն է, որտեղ մեր սիրելի բանաստեղծը ապրել է իր կյանքի վերջին 2 տարիներին՝ 1935-ից մինչև 37 թվականը։ Առաջին ցուցասրահը պատմում է Եղիշե Չարենցի մանկության, պատանեկության և իհարկե երիտասարդության մասին։ Այս հարկաբաժնում մենք ծանոթանալու ենք պատանուի Չարենցին, նրա բանաստեղծական առաջին քայլերին և իհարկե ծանոթանալու ենք Չարենցի երևանյան օրերին։ Ես փորձելի եմ այսօր ձեզ ծանոթացնել մեզ ծանոթ և գուցե անծանոթ Չարենցին։ 1897 թվականի մարտի 13-ին Կարս գավառական քաղաքում Սողոմոնյանների ընտանիքում ծնվում է Եղիշե Աբկարի Սողոմոնյանը, կամ ինչպես բոլորիս շատ հայտնի է, Եղիշե Չարենցը։ Մեզ հասած միակ ընտանեկան լուսանկարն է, Սողոմոնյանների ընտանիքն է, հայրը, Աբկար աղան, բավականին գրագետ և խստապահանջ մի մարդ, Չարենցի մայրը, սիրելի Թելի Միրզայանցը, ում Չարենցը նվիրել է իր շատ գեղեցիկ բանաստեղծություններից մեկը, հիշում եմ դեմքը քո ձեր, մայր իմ Անուշու անգին, լույս խորշումներ ու գծեր, մայր իմ Անուշու անգին։ Սողոմոնյանների ընտանիքում մեծանում էին 4 որդի և 3 դուստր, սակայն լուսանկարում Չարենցի քույրերից մեկն է, Աշխենը։ 2 քույրերը չկային, ամուսնացել ու գնացել էին հայրական տնից։ Լուսանկարում Չարենցը ընդամենը 10 տարեկան է և աչից երկրորդն է։ Չարենցի իր ինքնակենսագրական Չարենցն ամե պոեմում, որպես ծննդավայր, հիշատակում է Իրանի հայաշատ մաքուր քաղաքը։ Հասցեական այս շփոթը գալիս է թերևս առաջին հերթին հենց այդ ստեղծագործությունից։ Ես եկել եմ հեռու Իրանից, հայրենիքս է Խանի մաքուն, իմ հոգուն արևն Իրանի, Իրանի արևն է իմ հոգուն, իսկ այրան մեջ երգում է իմ, նա իրան տխրությունն անծիր։ Ես ինչ հրաշքով դարձնեմ օրերիս անիվն անգով, թող իմ երգը ձեզ թրցնե, նայրի, կարս, մանկություն, ես կարսում եմ նորից, նորից։ Թեպետ Չարենցի ինքնակենսագրական պոեմում, ինչպես նաև Գանգրահեր տղան չափածո նովելում, որպես ծննդավայր նշում է Իրանի մաքուր քաղաքը, սակայն չափաբերական մատյանը, քրոջ և եղբոր, Աշխեն և Սերով Սողոմոնյանների հուշերը փաստում են, որ Չարենցի ծննդավայրը եղել է Կարս քաղաքը։ Աբգար աղայի որդիներից ամենահամառը, չենթարկվողը, ազատասերը 5-րդ զավակն էր, Եղիշե Սողոմոնյանը։ Աբգար աղան ցանկանում էր, որ որդին դառնա առևտրական, իսկ Չարենցին առևտրի հաշվարկների աշխարը ընդհանրապես չէր հետաքրքրում։ Դեռ վաղ պատանեկության տարիներից Չարենցը տարվեց գրականությամբ։ Նրա համար պաշտելի գրող էր Տերյանը, ում ազդեցությամբ էլ սկսեց իր բանաստեղծական առաջին քայլերը։ Եղիշե Չարենցի առաջին տպագիր բանաստեղծությունն է։ Ծաղիկները հես թեքվում են քամու օրորի տակին, որը լույս է տեսել Թիֆլիսի պատանի ալվանախում, ամսագրում։ Գիտենք, որ Չարենցի տոհմիկ ազգանունը Սողոմոնյան է, սակայն 17 տարեկանում, երբ լույս տեսավ նրա 3 երկտխրադալու կաղճկան փոքրիկ գրքույկը, այնտեղ մեզ ծանոթ Եղիշե Սողոմոնյանը հանդես եկավ Չարենց գրական անվան։ Առաջին գրքույկը Չարենցը նվիրեց իր պատանեկան առաջին սիրուն, Աստղիկ Կոնդախչյանին։ Հիմա փորձեմ ձեզ ներկայացնել, թե ինչու Եղիշե Սողոմոնյանը մի կողմ թողեց Սողոմոնյան տոհմիկ ազգանունը և իր համար որպես գրական անուն ընտրեց Չարենցը։ Չարենցը մանկության տարիներին եղել է չար, չարաճճի աշխույժ տղա և ըստ Կարինե Քոթանջյանի հենց
դրա համար է նա որպես գրական անուն իր համար ընտրել է Չարենցը։ Երկրորդ վարկածի համաձայն, որը ներկայացնում է Չարենցի մյուս ընկերը, անուն Շավան Ջիտեջյանը, Չարենցը, երբ տանում է տպագրելու իր բանաստեղծություններից մեկը, տպագրատան սեղանին տեսնում է Պուշկինի անչար վերնագրով բանաստեղծությունը։ Այդ վերնագիրը շատ է դուր գալիս Չարենցին։ Վերցնում է անչար բառը, հնչյունական տառային տեղաշարժի ենթարկում, և ըստ այդ վարկածի, այնտեղից էլ Եղիշե Սողոմոնյանը վերցրել է իր Չարենց գրական անվանումը։ Երկրորդ վարկածի մասին մենք կարդում ենք Մահարու հուշերում, որտեղ նա նշում է, որ Չարենց իրեն պատմել է, որ կարծ է գալիս մի բժիշկ, ու տան ցուցապեղկին գրված էր. «Բժիշկ Չարենց ներքին հիվանդություններ»։ Անունը այս անգամ ևս Չարենցին շատ է դուր գալիս, և ըստ այդ վարկածի, այնտեղից էլ Չարենցը վերցրել է իր անվանումը։ Երեք վարկածները հավասարապես ճիշտ են, ժխտել մեկը հաստատելով մյուսը չեն կարող։ Այստեղ տեսնում ենք Եղիշե Չարենցի անձնական իրերից։ Բանաստեղծի ձեռքով պատրաստված գրիչն է, ինքնաշեն գրիչը։ Եղիշե Չարենցը այս թանաքամանը նվիրել է իր բարեկամներից մեկին՝ Լելին։ Վերջինս հետագայում, երբ մահանում է, նրա հարազատները այն հանձնում են տուն թանգարանին։ 1919 թվականին, երբ Չարենցը Կարսի Բաշքյադիկլար գյուղում զբաղվում էր ուսուցչությամբ, Երևանում շատ կարևոր մի իրադարձություն կատարվեց, որը Չարենցի մասին էր, սակայն այդ ամենի մասին Չարենցը իմացավ ընդամենը հարաջ օրաթերթից։ Գրականագետ, մանկավար, ժամանակի հանրային կրթության և լուսավորության նախարար Նիկոլ Աղբալյանը, շատ պատահականորեն ծանոթանալով Չարենցի ստեղծագործություններին, կարծիք էր հայտնել, որ Չարենցը սկսնակ, բայց շատ տաղանդավոր բանաստեղծ է, ում մասին ինքը անպայման պետք է խոսի։ Եվ ահա 19 թվականին գրական երեկոներից մեկը Նիկոլ Աղբալյանը նվիրեց Եղիշե Չարենցին, հայ, գրականասեր, գրականագետ հանրությանը ներկայացնելով բանաստեղծ Չարենցին, իսկ այդ երեկոյին Չարենցը ներկա չէր։ Չարենցը այդ ամենի մասին, ինչպես նշեցի, իմացավ հարաջ օրաթերթից, և սա դարձավ այն գլխավոր առիթը, որ Չարենցը Կարսից եկավ Երևան։ 1920 թվականին Չարենցը արդեն Երևանում էր։ Երևանում Չարենցը գտավ իր կյանքի ամենամեծ սիրուն, գտավ իր հանգրվանը և բնակարանը։ Չարենցի առաջին կինը Արփենիկ Տեր Աստվածատրյանն էր, ում հետ Չարենցը հանդիպում և մտերմանում է Երևանի ամերիկյան որբանոցի դպրոցում։ Խմբանկարն է, Չարենցը, ապագա կինը և իհարկե նրանց ընկերները։ Չարենցի և Արփենիկի ամուսնության վկայականն է։ Միասին մեկնում են նրանք Մոսկվա իրենց ուսումը շարունակելու, սակայն այնտեղ ուսումը կիսատ են թողնում, որովհետև ֆինանսական ոչ նպաստավոր պայմաններ էին։ Եվ այդ ամենի անմիջական արձագանքն է դառնում Մոսկովյան տրիոլետներ շարքը։ Աշխույժ և Չարաճճի վարքագծի Տեր Չարենցը ի սկզբնական կրթությունը ստացավ Կարսի հայկական մասնավոր դպրոցում։ Հետո ուսումը շարունակեց Կարսի ռուսական ռեալական ուսումնարանում, սակայն այնտեղ ուսումը ավարտին չի հասցնում։ Իր կրթության բացը Չարենցը լրացրեց ինքնակրթությամբ, գիրքը դարձնելով իր կյանքի անբաժան և մշտական ուղեկիցը։ Որքան Չարաճճի էր, աշխույժ էր, կրկնապատիկ անգամ Չարենցը եղել է ընթերցասեր, և զուրջ է, որ հետագայում արդեն իր ամենագեղեցիկ բանաստեղծություններից մեկում Չարենցը պետք է ասեր. «Ո գրքերի աշխարհը, տիեզերք է անեզեր»։ Չարենցը ստեղծագործել է ոչ միայն չապածոյի, այլև արձակի ժանրերում։ Առաջին արձակ գործը, «Երկիր Նայրին», Չարենցը նվիրել է իր ծննդավայր Կարսին, Կարսի պատմությանը, կենցաղին, կարսեցիներին և իհարկե Կարսի անկմանը։ Վեպի բոլոր կերպարները եղել են իրական անձիկ։ Այ վեպի կենտրոնական կերպարներից մեկի, Մազութի Համոյի անձնական իրերը ցուցադրված են այստեղ, ձեռնափայտը, դաշույնը։ Չարենցը շատ էր կարևորում, որ յուրաքանչյուր գիրք ունենա իրեն համապատասխան նկարազարդում։ Մարտիրոս Սարյանի, Տաճատ Խաչվանչյանի, Հակոբ Կոջոյանի հետ կարող էր նստել և ժամերով քննարկել ամեն մի գրքի, ամեն մի էջի նկարազարդում։ Երկիր Նայրի վեպի նկարազարդումների հեղինակը Մարտիրոս Սարյանն է։ Սարյանի և Չարենցի մտերմության, բարեկամության մասին կարող ենք երկար և անվերջ խոսել։ Պատահական չէ, որ Չարենցին շատ ճիշտ կարողացել է ընկալել Մարտիրոս Սարյանը։ Սարյանի վրձնին է պատկանում
Եղիշե Չարենցի դիմանկարը կտավը։ Մեզ մոտ պահվում է այդ կտավի կրկն օրինակը, որի հեղինակը Մարտիրոս Սարյանի աշակերտ Հենրիկ Սիրավյանն է։ Բնօրինակը պահվում է Չարենցի անվան գրականության եւ արվեստի թանգարանը։ Ըստ Մարտիրոս Սարյանի, դիմակը ճակատագրին հավերժանալու խորհրդանիշ է։ Չարենց դիմակ համադրությունը ըստ Սարյանի խոսում է հավերժության մասին։ 1924 թվականին Ալեքսանդր Միասնիկյանի անմիջական աջակցությամբ եւ ողնվանավորությամբ Եղիշե Չարենցը մեկնում է եվրոպական շրջակայության։ Առաջին երկիրը թերևս Թուրքիան էր։ Չարենցը այնտեղ ծանոթանում է հայկական գաղթօջախների կյանքին եւ այդ ամենը ճնշող տպավորություն է թողնում տաղանդավոր գրողի վրա։ Տեսածի եւ ապրածի անմիջական արձագանքն են դառնում Ստամբոլ, դեպի Ստամբոլ, Լենինն ու Ալին ստեղծագործությունները։ Կարմիրով ընդգծված այս տողերը Չարենցի դիպուկ եւ ճշգրիտ նկարագիրն է, որը նա տալիս է Թուրքիային։ Թուրքիայից հետո Չարենցը լինում է Հունաստանում, լինում է Իտալիայում։ Իտալիայում շուրջ 1 ամիս Չարենցը վայելում է Իսահակյանի բարեկամությունը եւ մտերմությունը։ Նշեմ նաեւ, որ սա Չարենցի եւ Իսահակյանի երկրորդ հանդիպումն է։ Առաջին անգամ Կարսում պատանի Չարենցը հանդիպում է Իսահակյանին։ Եվ տեսնելով արդեն հայտնի գրողին, Չարենցը հյանում է նրանով, սկսում է հետապնդել նրան։ Իսահակյանն էլ զայրացած նրա այդ վերաբերմունքից տանում բերում է եւ մի ուժգին ապտակ է հասցնում Չարենցին։ Տարիներ հետո, երբ Չարեղ հանճարեղ գրողը եւ Վարպետը հանդիպում են իրար, Չարենցը Իսահակյանին հիշեցնում է այդ ապտակի մասին։ Իսահակյանն էլ պատասխանում է. «Եղիշ ջան, դա ուստա Սիլասի է եղել, Վարպետի ապտակ է եղել, ապտակը Սուրշկին է եղել, դրա համար լավ բանաստեղծես դարձել»։ Չարենցը լինում է նաեւ Ֆրանսիայում եւ այնտեղ, ինչպես տեսնում ենք լուսանկարում, նա հանդիպել է հայ նշանավոր քանդակագործ նկարիչ Երբան Քոչարին։ Լինում է նաեւ Բեռլինում։ Շուրջ 7 ամիս Չարենցը շրջագայելով եվրոպական այս երկրներում ծանոթանում է եվրոպական քաղաքակրթությանը, ապրում է այդ կյանքով, ծանոթանում է հայկական գաղթօջախների կյանքին, ինչպես նաև եվրոպական ազատամի վարքերին։ Եվ արդեն 7.5 ամիս տևած ճանապարհությունից հետո նոր աշխարհայացքով Չարենցը վերադառնում է խորհրդային Հայաստան։ 2022 թվականին համայն հայությունը նշեց հայ ժողովրդի սիրելի բանաստեղծ Եղիշե Չարենցի ծննդյան 125-ամյա հոբելյանը։ Հոբելյանի այս պաստառը ստեղծելիս որպես հիմք ընդունվել է Մարտիրոս Սարյանի Եղիշե Չարենցի դիմանկարը կտավը։ Բուրըն խառնվածքի տեր Չարենցը մի սիրային արկածի հետևանքով հայտնվում է Երևանի ուղիչ տանը՝ Բանտում։ Ինչ էր արել Չարենցը։ Գրազենային թեթևակի վնասվածք էր հասցրել 16-ամյա մի աղջիկի, ում մոտեցեր ամուսնության առաջարկ էր արել, վերջինս մերժել էր։ Ահա այդ սիրային արկածն էր, որի հետևանքով Չարենցը հայտնվեց Երևանի ուղիչ տանը։ Լուսանկարում Եղիշե Չարենցն է Երևանի ուղիչ տան բանտարկյալների հետ։ Վերջիններս շատ ջերմ ընդունելության են արժանացնում Չարենցին, նրան դիմելով նաև ընկեր Չարենց դիմելաձևով։ Հետագայում Չարենցը, անդրադառնալով Երևանի ուղիչ տանը անցկացրած իր օրերին, բանտային կյանքին, գրում է իր երկրորդ արձակ գործը՝ «Հիշողություններ Երևանի ուղիչ տնից միպակը»։ Շուրջ 7 ամիս Չարենցը աշխատել է Բաքվում գործող հայալեզու կոմունիստ օրաթերթում, այս գրասեղանի շուրջ։ Հետագայում շատ մեծ դժվարությամբ գրասեղանը Բաքվից տեղափոխվել է խորհրդային Հայաստան։ Եղիշե Չարենցի անձնական իրերն են՝ արևելյան հաշվիչը, ծխամորճը, ածելի սրելու գործիքը եւ իհարկե բանաստեղծների անբաժան ընկերը՝ գրիչը եւ թանաքամարը։ Չարենցի կյանքի ամենամեծ սերը Արփենիկ Տեր Աստվածատրյանն էր։ Զուրչեր, որ Չարենցը կատակով սիրում էր ասել. «Երբ Արփենիկս իմ կողքին է, ես անխոցելի եմ, ինչպես Աքիլեսը»։ Մասնագիտությամբ Արփենիկը մանկավարժ էր։ Ստացել էր բարձրագույն կրթությամբ։ Տեսակով մեծահոգի, վեհանձն, հավասարակշռված անձնավորություն էր, ով ամեն ինչ էր Չարենցի համար։ Եվ նա հստակ գիտակցում էր, որ Չարենցը հանճար է ու նաև մեզնից մեկ։ Երբ Չարենցը գտնվում էր Երևանի ուղիչ տանը, ուշացած վիրահատության եւ դժվարացած հղիության պատճառով դեռ 28 տարին չբոլորած մահանում է Արփենիկ Տեր Աստվածատրյանը։ Չարենցի համար կնոջ մահը ողբերգական էր։
չէ՞ որ նա կորցրել էր հերոսական կնոջը, ընկերոջը եւ բարեկամին։ Ողբերգական այդ վիճակում Չարենցը ոչնչացնում է Արփենիկին պատկանող անձնական իրերի մեծ մասը, այդում զգեստները, որոշ իրեր պահպանվել են եւ դրանք ցուցադրված են այստեղ։ Հարդերման պարագաների տուփը, որ Չարենցը բերել էր Արփենիկի համար եվրոպական շրջագայությունից, դիմափոշու տուփը, ծխախոտա տուփը, եւ շատ կարեւոր մի ցուցանմուշ, որը եւս խոսում է Չարենցի նուրբ ու զգայական բնավորության մասին։ Չարենցը խնդրում է, որ իր քանդակագործ ընկեր Արա Սարգսյանը գիպսից ստանա մահացած Արփենիկի գիպսե դեմքը ու ձեռքը։ Եղիշե Չարենցը Արփենիկին նվիրել է տաղարան բանաստեղծական շարքը եւ իհարկե էպիկական լուսաբաց ժողովածուն, որը սկսվում է շատ խորհրդանշական Մուսայիս բանաստեղծությամբ։ Նախաղջիկ է իր դումի հասարակ, որ դեմս ելալ օրերում դժնի, անձրև էր մաղում իմ գլխին բարակ, ու չկար կյանքում սրբազան գրակ, ու լույս էր ձորում երբեմն լուսնի, գկվեցիր դու ինձ գկվանքով քնքուր, ինչպես լուսնահար աղջիկն է գկվում, երգեցիր սրտիս ցնորքներն ու հուշ, քնարդ եղավ անզոր ու անուշ, եւ բեկվեց ինչպես ուրին է բեկվում։ Thank you.